Մարտունիքի մարզի բռնակոտ համայնքում նշում են բռնակոտի օրը։ Սիսիանի տարածաշրջանի ամենամեծ գյուղի մոտ 2000 բնակիչները հպարտանում են գյուղի անցյալով։ Նշանավոր մելիքական կենտրոն հայտնի իր հուշարձաններով, պատմությամբ, նշանավոր գործիչներով։ Մեր բռնակոտը համար սրբություն է, մենք այնքան ուրախ ենք մեր գյուղով, շատ հերոսներ ունենք մեր բռնակոտը, շատ հաջորդին ենք ճանաչեն, Լիպարիտ Իսրայելյանն եք ճանաչեմ, Սամսոն Մկրտումյանն եք ճանաչեմ, ոչ չենք ճանաչեմ, այդպես բռնակոցի կինի, որ իրա գյուղի հերոսներին չճանաչեմ։ Բռնակոցինները առանձնանում են հարևան համայնքների բնակիչներից, առանձնանում են իրենց բռնկում բնավորությամբ, բծախնդրությամբ, նաև հայրենի գյուղը սիրելու իրենց ձևով։ Բռնակոցը բռնակոց համար դա ամեն ինչ է, ամեն ինչ, դա կյանք է, դա ուրախություն է, դա գիտություն է, արվեստ է, ամեն ինչ է։ Ասում են, պատահական չէ, որ առաջին ձյունը հենց բռնակոթի տոնակատարության օրը եկավ։ Ճիշտ է, այստեղ դեռ բերքը ամբողջությամբ չեն հավաքել, սակայն ձյունն առատության խորհուրդն ունի, ասում են։ Բռնակոթին նաև աշխատասիրությամբ է աչքի ընկնում։ Բռնակոթի բրենդը իր հելքն ու միտքն է, իր առաջադիմությունն է։ Ժողովրդը կատակով ասում է, որ գժվեց, բայց գիժը որին են ասում, խելոքին են ասում, խելքին են ասում։ Վարսիկ տատիկը իր թորնիկների հետ է եկել նշելու բռնակոթի օրը։ Արշալույսը, Անահիտն ու Անուշիկը լսեցին իրենց գյուղի մասին։ Նրանք դեռ հստակ չգիտեն, թե ապագայի ճանապարհներն իրենց ուր են տանելու։ Ամուր բռնել են բռնակոտ շատ տարիներ առաջ, հարս եկած իրենց տատի ձեռքը։ Առաջին ձյան հետքերն արդեն չեն երևում։ Վարսիկ մայրիկը իր սրտի ցանկությունն է բարձրաձայնում։ Ապագա բռնակոթին և ամբողջ բռնակոթին, ամբողջ հայ համայնքին և ամբողջ աշխարհին ես ցանկանում եմ այսպես, որ բռնակոթի ծննդյան օրը ծաչեց կարմիր արև, թող լինի ամբողջ աշխարհին կարմիր արև, ոչ մի տեղ, ոչ մի երեխայի աչքի արտասուն չլինի։ Բռնակոթի օրը համայնքապետարանի նախաձեռնությամբ նշվում է արդեն 2 տարի։ Տոնը ուրախ նշելու և միմյանց շնորհավորելու հետ մեկտեղ բռնակոցիները հույս ունեն, որ այստեղ խմելու ջրի խնդիրն է լուծում կստանա, և բռնակոցի կանայք ստիպած չեն լինի ջուրը դույլերով տուն հասցնել։ Սրփուհի Գրիգորյան, Արտակ Աղաբեկյան, Երկիրն Այսօր, Սիսիան։